դուք չեք որոշում հարցազրույց տալ, թե չտալ։ Դուք բարձրաստիճան պաշտոնյա եք եւ դուք նաև Կներեք, այդպես ագրեսիվ պետք չի։ Բա ասում է դուք չեք որոշում։ Կներեք, Ձեզ զանգեցին։ Ձեզ զանգեցին, հրավիրեցին այստեղ։ Ոչ, ոչ ոք չի զանգել։ Ժամանել այստեղ ոնց որ թե։ Ժողովուրդ ջան, հիմա ինչ եք ուզում։ Դե հասարակական կարգ է խախտում, արդեն ժամը 1-ն Հասարակական կարգ է խախտում, ես շրջանց եմ կատարում, ընդհանուր նայում եմ հասարակական կարգը։ Դեռևս ոչինչ։ Ոչինչ։ Դեռևս ոչինչ, ոչ։ Այսինքն ոստիկանության ծառայողները չէին կարողանում, ձեզ են անձամբ հրավիրել, հա, պարոն։ Հիմա սենց ու մինչև որ կարանք եթանքի արել։ Մինչև եթե ասենք որոշեմ, մինչև որոշեմ Թալին գնանք։ Չէ, Թալին։ Մենք ոչ մի խնդիր չունենք, պարզապես դուք որպես պաշտոնյա պետք է էթիկա դրսևորեք ու կանգնեք նորմալ զրույցի։ Վերջ։ Մեկնաբանություն, եթե որևէ հարց ունեք, դիմեք լրատվություն։ Դե գիտեք առավել ևս, առավել ևս գիտեք, դիմեք լրատվությունը։ Դե ուժեղացված ծառայություն, ես եկել եմ ծառայությունները ստուգեմ ընդհանուր։ Բոլոր տեղերը ես ստուգում եմ։ Ասում ոնց։ Ձեզ պիտի հարցնեի։ Բոլոր տեղերը ծառայությունը ստուգում եմ, ասում։ Ստուգեցինք, ոչինչ։ Ուրեմն լավ չէ։